Սիրելիներս, սկսում ենք նոր վլոգ, unboxing վլոգ, ու շատերը ճիշտ եք նկատել, որ այս հատվածը կար նախորդ վլոգում, խոստացա, որ կբացենք միասին, բայց չբացեցի։ Ես նկարել էի, ուղղակի հիմա առանձին տեղադրում եմ միայն unboxing։ Սիրելիներս, սուրճս չխմեցի, որովհետև չէի համբերում։ Հիմա մի հատ բացենք միասին։ Լավ, այս տուփերին հետո կանդրադառնանք, տեսնենք ինչ ա։ Ճիշտը որ ասեմ, ես ինքս մոռացել եմ ինչեր եմ պատվիրել, որովհետև այս շատ վաղուց էր։ Այստեղ այսպես Hello Kitty, օ, սենց սիրուն, բարձի երեսա, ու վրան գրած ա Անգելինա, քանի որ Անգելինան Hello Kitty մեծ սիրահար ա, ու մի քանի օրից ծնունդ ունի, ծնունդն ա, երեխեքի նման եմ արդեն խոսում։ Այս Անգելի համար եմ պատվիրել, ու այստեղ հետո, քանի որ շատ ա, մի քիչ արագ-արագ բացեմ։ Ա, այս մեր տան հասցեն ա, այսպես բան եմ պատվիրել, որ ամրացնենք, լավ, պտտեմ, չէ, որ պտտենք, որ կպցնենք, փակցնենք այն տան պատին։ Ես երկու տարբերակ էի ընտրել, երկուսն էլ եկել ա։ Չեմ կարող իդ երկու կողմով տան կպցնենք, մի հատ այն կողմում, ա, այս էլ նույնից ա։ Երկու հատ, այսպես սիրուն, ավելի մեծոտ, փայլուն։ Այստեղ, սենց ոսկեգույն, ոսկեզոծ, սենց սիրուն ժապավեն ա, սեղանի մեջտեղը գցելու համար, դեկորացիայի համար, բայց ես հիմնականում էս որ պատվիրեցի, էն սփռոցս դեռ չէի գնել, սպիտակ, որի կաթնագույն, որի մեջտեղով արդեն գնում ա սա, բայց դե այսպիսի բաները երբեք շատ չի լինում տան մեջ, դրա համար էլի լավ ա որ կա։ Այսպիսի գորգիկ տոնական դրան դիմացի համար։ Այսպես մեղիկ, այս մաս, սիրուն ա։ 3D ա բանը, շատ սիրուն ա։ Իհարկե, ամբողջովին դրսի բանի չէ, հենց էս մեր հարկի։ Այստեղ ինչ ունենք, ինչ ունենք։ Օ, այս Ալենի համար եմ պատվիրել։ Այսենց, Լոս Անջելես։ Ինքը շատ նուրբ, մոտավորապես կարելի ասել, ասեց, սաթինանման, ատլասանման որակ ա։ Շատ լավն ա։ Այն բաներից չի, պուխավինկա չի, սենց ավելի սիրուն, էլեգանտ։ Շատ սիրուն ա։ Հետո հաջորդը։ Հաջորդը գալիս ա։ Շորիկս ա։ Այս հատվածը սրա նման ա։ Որակը սրա նման ա։ Ուղղակի թևերը այսենց, տեսեք, տոնական։ Իհարկե, թե հագս լինի, սիրուն լինի, ամանորին կհագնեմ, կտեսնեք։ Այսենց։ Շորիկը։ Լրիվ էս հագինից նույն որակն ա։ Հաջորդը։ Էլի շորիկ ա, ու էլ նույնն ա։ Այսպիսի, սենց սառոչկայա նման, սենց թևերով։ Ու սենց կապիչով կապվում ա։ Ուրեմն այստեղ, տեսեք, խոհանոցի տախտակն ա, բանն ա, որ դրվում ա դարակի մեջ, այն որ ասում էի, այդ պատվիրել եմ, սպասում եմ, գա նոր դասավորեմ։ այսպես դրվում է դարակի մեջ, մեծանում փոքրանում է, քո դարակի չափով, ու այսենց համեմունքներն ենք շարում ու այս տուփերի մեջին է, հենց այդ համեմունքների ամաններն է։ Հիմա դրանք են։ Հեսա մի հատ, լավ, սպասեք, ես մի ես սրան էի սպասում։ Ուրեմն վաղը երաժշտական դպրոցում Զոյկայի համերգն է, իրենց երաժշտական դպրոցի համերգն է ու ինքն էլ է նվագելու։ Ու ես այս շորիկը պատվիրել էի, որ Զոյկան հագներ համերգի ժամանակ։ Ու եկել է, հենց ժամանակին այսօր եկել է։ Տեսեք իմ սիրունը։ Կարմիրն է սկզբում ընտրել, հետո ինքը կարմիր շատ բաներ ունի։ Այս գլխարկն է, սեն, դե իհարկե ես չգիտեմ ինչքանով։ Ու այստեղ էլ պայուսակը։ Տեսեք իմ սիրունը։ Չնշպիկա։ Հեսա մի հատ ընդմիջեմ, բերեմ այս տուփերս բացեմ ու նորից միանամ։ Փոքրիկ դադարից հետո միացանք կրկին, բացեցի սրանք, բայց չեմ նայել ինչա։ Այս կողմում, այս էլ եմ պատվիրել։ Իրականում, այնպես է ստացվել, ես ընտրում եմ, որ ժամանակ եմ ունենում մի քիչ հեռախոսով զբաղվելու, ընտրում եմ ու գցում եմ զամբյուղի մեջ։ Ու հետո, որպեսզի հետո ընտրեմ, նորից նայեմ գները, որն է, հետո որն է ավելի հարմար, վերջում նենց էր ստացել, որ շատ բաներ էի գցել, մի երկու տեսակ բան ու հետո մեկ էլ բան ասում եմ, վայ, Վիտ, ասում եմ, տեմոն չպատվիրեցինք, մոռացանք, ասում եմ, ես արդեն պատվիրել եմ, ասում եմ, ոնց, ասում եմ, դե հա տեսա, որ զամբյուղի մեջ բաներ ունես դրած, պատվիրել եմ արդեն։ Ասում եմ, ախր պետք է նայ, ասում եմ, հա, բայց ինչ էր պիտան, ասում եմ, դե կար բաներ, որ երկու տեսակի էր, կամ այն, կամ այն մյուսը, ասում եմ, այ մարդ, լավ դե հիմա։ Հիմա այս այդ տարբերակներից էր, որ ես ընտրել էի այսպիսի չարազեղենի, չրեղենի աման կամ սա, կամ մի ուրիշ տարբերակ, ու ես արդեն եթե տեսա, արդեն հասկացա, որ այն մյուսն էլ, այսենց, պլաստիկից է ինքը, բայց հա, այստեղ է բանը, որ ամրացնենք վրան։ Ու ինչպես տեսնում եք, սենց սևի ոսկեգույնի մեջ եմ բան արել, որ խոհանոցի հետ ասում ինչ սիրուն է սազալու։ Ու էս երևի ավելի լավ է, էս ամենօրյա տարբերակ է, որ լցնեմ, դնեմ ու փակ լինի բերանը, փոշի չլինելու համար զուտ։ Իսկ սեղանին դնելու համար էսա ուրիշ տարբերակ էլ է լինելու։ Էս դնենք, Վիտոն գա ամրացնի։ Էս երկրորդ հեռախոս։ Այստեղ էլ բան չկա։ Տեսնենք ստեղ ինչ է։ Այ էս երկրորդ տեսակն է, որ ասում եմ, դեք այսպես ցույց տամ, շատ երկար մտածեցի, որտեղ ոնց որ են առաջվա ջահերից լիներ, բայց որ տեսա ամբողջ ինտերնետը մենակ դրանցից է ու ես էլ ճիշտն ասած ժամանակ չունեմ, որ ես գնամ այդպիսի բաներ ընտրեմ ու խանութներում էլ պես չի, որ շատ ընտրությունը մեծ է այդպիսի բաների։ Այստեղ էլի իր բռնակներ բաներն է։ Հենց էլի այդ նույն գույների մեջ, բայց լրիվ ոնց որ լուստրա լինի, մեր ժամանակվա ջահերից է։ Այս հենց որ նայում եմ, այն որ հանում էինք ամանորի մոտ ջահերը քանդում, լվանում էինք, է, լրիվ այդ հիշողություններն է։ Նոստալգիա է մոտս։ Սենց պետք է հավաքվի, մի խոսքով կհավաքեմ, ցույց կտամ։ Սենց ինքը մեծը, փոքրերը, բայց դե հասկացաք բանը որն է։ Էս դնեմ, էս էլ ա պետք, էս էլ դնեմ, որ իմանանք ոնց ենք հավաքելու իր տեսքը, սենց ա լինելու վերջնական տեսքը ոնց որ։ Այս Վիտային գործ ենք բացել։ Այս վերջում պտտելու եմ, այս կողմը տեսնեք ինչ ա կատարվում։ Այս շորերի վրայից մազերը մաքրելու համար ա, ու ոչ միայն շունիկի մազերը, այլ առհասարակ մազերը, որովհետև բոլորս էլ մազավոր ենք տան մեջ, բայց դե կոնկրետ շունիկի մազերի համար, սենց որ բոլորը մի հատ էլ ունեմ, այնտեղ մի երկու-երեք տեսակի ունենք, դե շուն ունենք, գնացինք առաջ։ Հաջորդը, հաջորդը, Հաջորդը Ալենի շալվարն է, որ այն բանի հետ էի պատվիրել, տաբատը, Ալենը դպրոցում սպորտային չեն թողնում, որ հագնեն։ Պետք է ջինսեր հագնեն երեխեքը կամ դասական շալվարներ, հուդիները դե քանի որ ձմեռա կարելի է, ու կոճակներով ջինսեր Ալենը ունի 3 հատ։ Մի հատ են վերջում, որ առանք այդ ամբողջ օրը հագնում, որտեվ այդ ավելի լայն է, բեգի է, բեգի է ինքը ուզում, բայց կոճակի հետ այդքան շատ չի հարմարվում։ Դրա համար բեգի եմ վերցրել այս անգամ, բայց մեջքը ռեզինով, որովհետև շատ նիհար է Ալենը, շատ է նիհարել։ Հիմա առհասարակ բոյովացել է ու նիհարել է, ու այդ կոճակով շալվարները, որ ձգում ենք էլ, սենց ընկնում է կոճակը, մի խոսքով, դրա համար մտածի ավելի լավ է ռեզինով վերցնեմ։ Նույն իր շալվարից է, նույն շալվարից է, որը H&M-ից գնել էինք 40 եվրո, բայց այստեղ Temu-ում ոնց որ 10 քանի եվրոյով եմ գնել։ Մի խոսքով, սենց ու այն իրա, այս սրա հետ նենց եմ գնել, որ սրա հետ հագնի, ամանորին, տոներին, էդ էլ տենց։ Ոնց եմ սիրում այս unboxing-ները։ Լավ բան կանեի, չէ, օժիտ ծաղկացնող կլինեի, եթե այդ ժամանակներ, եթե հիմա էլ կա տենց բաներ, չգիտեմ։ Բայց հիշում եմ, որ փոքր էի, հիշում եմ, որ կային, այդպիսի են լավ բարեկամներ, սենց բարձր ձայնով, որ օժիտ էին ծաղկացնում։ Այստեղ փուչիկներ ա էլի, լավ չբացեմ, փուչիկներ ա, Անգելի ծնունդի համար եմ պատվիրել։ Ուրեմն, հորքուրի կողմից, հա, 12 հատ բաժակ։ Հրուշ մորքուրի կողմից։ Չգիտեմ ինչի, այսօր Weihnacht-ի բան ենք ունեցել, ասեցի արդեն, ու մի փոքր բաժակ պրոսեկո եմ խմել, այդ երևի պրոսեկոն ա հիմա մեջս խոսում, որ ես սենց մի քիչ ջրիկացել եմ, բայց դե պետք է ուրախ լինենք։ Սրա հետ կար, չկար։ Աղա ես, ընկել ա մեջը։ Սրա ամրացնելու համար պետք ա, չէ, չէ, հենց սենց էլ ամրանում ա ինքը։ Մի րոպե, միանգամից։ Օ, ինչ սիրուն ա, տեսեք, ոսկեզոծ, սև, թեթև, պլաստիկ ա, բայց շատ ամուր պլաստիկ ա, սենց տորթի աման։ Տեսեք, ինչ սիրուն ա։ Էս, այնպես եմ վերցրել, որ, տեսեք, ամեն ինչը իրար հետ համահունչ ա, սազում ա։ Հիմա կօգտագործենք պլաստիկները։ Այնպես ա, որ ես այն Մադոննաների, Ռոկոկոների, բաների սիրահար չեմ, շատ սիրում եմ ճենապակին, բայց հիմա կոնկրետ այս պլաստիկները ավելի հարմար ա կահույքի վրա, չի քերում ընկնելու, կոտրվելուց էլ ոչինչ, խոսքով։ Հետո երբ որ հնարավորությունը ավելի շատ կլինի, կգնենք հախճապակյա սպասք, բայց սիրում եմ սրանք։ Ու տեսեք, օ, ինչ է լավ հարմար, սենց խոսքով չենք պրծել դեռ։ Էս էլ ա փուչիկ, էս փուչիկների շարունակությունն ա, այդ Անգելինայի ծնունդին կտեսնենք։ Այդքան տոպրակներ կա, այդքան տոպրակները ես ինչ անեմ, ինչ ենք անում այսքան տոպրակները, որ պատվիրում ենք, հետո ինչ ենք անում։ Այստեղ ռեպին ա Զոյկայի համար, որը երբեք, երբեք իրա մոտ շատ չի լինում։ Միշտ ինքը կորցնում ա, միշտ ինքը նվիրում ա ինչ-որ մեկին, կամ որ երկու հատ անում, ես իրան դնում եմ երկու հատ, որ ինքը պահեստային էլ ունենա, բայց հետո ասում եմ, Զոյկա, բա ուր ա այն մյուսը, մամա, էս ինչը խնդրեց, ասեց կարամ վերցնեմ, ես չունեմ, իմը կորցրել եմ, դե ես երկու հատ ունեմ, մեկը տվեցի իրան։ Այսպես, սենց բարձրացող, հուսանք էս քոնը մի քիչ կօգտագործի։ Էս էլ սենց, այստեղ, հաջորդը, էսի ինչ ա, էսի չգիտեմ ինչ ա, այս չեմ հիշում, որ էս ինչ որ բան եմ պատվիրել, սենց ինչ որ բան եմ պատվիրել, լավ, հասկացա, նկար ա, էս հետաքրքրության համար կար այդ նկարի տարբերակը, որ բանը հետաքրքիր ա, ոնց ա գալու, Փաստորեն ես պետք է բան գնեմ ու դնեմ մեջը։ Հուսով եմ Վիտոն չի տեսնի այս վիդեոն, որովհետև ինքը նայում է մեր տեսանյութերը, բայց բոլորից թաքուն նայում է։ Երբ որ ինքը բարձր ասում է, «Պրծա շատ ունես գործեր», դե լավ, ես բարձրամ հեռուստացույց նայեմ, մինչև գաս ու տենում եմ, որ ինքը վիդեոներ է նայում։ Տեսեք ինչքան սիրուն է, այս կդնեմ բանի մեջ, սիրուն։ Մի հատ չափը կնայեմ, այդ չափի բան կգնեմ, դնեմ մեջը ու կնվիրեմ Վիտոյին ամանորին։ Այստեղ, ուրեմն, այստեղ այսպիսի բաներ ա, հիմա կասեմ լավ։ Այստեղ ամաններն ա, այս այն տախտակի համար, այս ամաններն ա դարակի մեջ դնելու համար։ Ու ես պատվիրել եմ, տեսեք, իրենք այսպես եկել են, պետք է դնենք մեջը, այս ամեն ինչը, սենց, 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 ու այս իր բաներն ա, որ պետք է գրենք, կպցնենք, ու այս էլ մատիտներն ա, որոնք գրում ա այս մատերիալի վրա։ Ես առանձին պատվիրել էի, բայց դե իր հետ կա այս տեսակը, մատիտներ հետը, մատիտներ հետը։ Բայց ես ապահովության համար մի հատ էլ էի պատվիրել ու պատվիրենք ինչքան գործ ունենք։ Այս պետք է, բայց այս վաղն էլ թող անցնի, արձակուրդ լինեմ ու սիրուն դնենք այնտեղ դարակի մեջ, դասավորենք միասին, համեմունքները լցնենք, տեսնեմ համեմունքներ ինչ որ չունեմ։ Ի դեպ, ես չգիտեմ ասել եմ թե չէ, ինձ ինչի էր թվում, որ ես շատ չորացած կանաչիներ ունեմ, բայց քանի որ այս ընթացքում ես շատ երկար էի աշխատում ու երեխեքն էլ, աղջիկներն էլ շատ մեծ հաճույքով պատրաստում են հիմա, սիրում են հայկական չորացած կանաչիներ, դե ես էլ էի ռեհան ու ծիտրոն չորացրել, բայց քանի որ իրենք էլ են սիրում ու իրենք էին հաց պատրաստում, հիմնականում երկուշաբթի, երեքշաբթի ու հինգշաբթի օրերին աղջիկներն են պատրաստում ու շատ համեմունքներով ու ինձ ինչ բացահայտեցի, որ ես չունեմ չորացած կանաչիներ, մի փոքր ռեհան ամենակ մնացել, ծիտրոն չունեմ ու այդ իմ համար շատ մեծ տխուր վիճակ ա մի հատ, որ ես ծիտրոն չունեմ։ Ու հիմա չգիտեմ ինչ եմ անելու առանց ծիտրոնի, ոնց եմ ծիտրոն հայթայթելու, բայց դե պետք է գնամ խանութներում, տեսնեմ ինչ չորացած կանաչիներ կա, գնեմ ու լցնեմ ստեղ, որովհետև առանց չորացած կանաչիների ես չեմ կարող։ Խառը ունեի, մի մեծ բան կա չորացած խառը, որը վերջացրել են երեխեքս։ Դե, բայց ես չեմ խոսում իհարկե իրենց վրա, որովհետև իրանք հիմա այն փուլում են, որ շատ հավեսով սարքում են, Էլենը օրը 10 տեսակի, որ շուտ ա գալիս, հացեր ա թխում, խմորներ ա անում, փորձեր ա անում, թխվածքների, Անգելինան շատ համեղ, ուտեստները շատ լավ ա ստացվում իրենց մոտ, իհարկե շատ բաներ են թափում, շատ բաներ են փչացնում իհարկե, շատ բաներ են կեղտոտում, բայց չեմ ջղայնանա, որովհետև պետք է անեն, որ սովորեն, որ չանեն, չեն սովորի։ Մենք էլ ենք տենց եղել, իմ պապան էլ ասում էր, թող անեն, մամաս էլ, թող անեն, փչաց, դուք ասեք ինչ ա պետք, խոհարարական գրքերը, մեր ռեստորաններ դե ունեցել ենք, մեզ հիշողները գիտեն, ու այնտեղից խոհարարական գրքերը, ռուսերեն լեզվով բան, այսպես բաղադրատոմսեր էին ընտրում պապայի հետ, ասում էր, ինչ ա պետք, դու ինձ մենակ ասեք, դեն ժամանակ դες չկար այս բջջայինները, որ զանգենք, ասում էր, դուք ինձ ասեք, ցուցակ գրեք, տվեք, ինչ ա պետք, որ փորձեք, սարքեք, թափեք, կուտենք, մի անգամ կստացվի, մի անգամ չի ստացվի, բայց որ շատ լավ խոհարարներ լինեք, շատ լավ պատրաստեք բոլորդ, ու այդ իմ մեջ տես մնացել ա պապայից, որ պետք ա սարքենք, փչացնեն, թափեն, որ ստացվի։ Այդպես։ Էդ էլ է տենց, ոչինչ, որ չորացած կանաչիներս էլ վերջացրել են, էդ էլ ոչինչ։ Մի տեղից մի բան կանենք։ Ու այստեղ ականջօղեր են պատվիրել, ու սիրուն են, էլի տեսեք։ Տեսեք ինչքան սիրուն ա։ Ինչ նրբիկ են, ինչ սիրունիկ են, էլի նայեք, ուй։ Էս էստեղ։ Էս մեկ։ Այսքան շատ ես դեռ չէի խոսել, այնքան խոսեցի, ձենս կտրվեց։ Էս էլ բան ա, լույսերն ա, այն էսենց լույսերն ա, էս վերցրել էի, պատվիրել էի վարագույրի համար էստեղի։ Տեսնենք էս ոնց ենք անելու, ու մի հատ ա մնացել։ Տեսնեմ էս ինչ ա։ Հուսով եմ գլուխները չտարա։ Ոնց է լինի, ինչ որ մեկը կգրի, Կարին ջան, ինչքան շատ ես խոսում, բայց էս մի քիչ ես եմ, մի քիչ էլ են մի պուճուր գավաթ պրոսեկոն ա, բայց տրամադրությունս բարձր է, որովհետև տարին եզրափակում ենք, փառք Աստծո, այս տարի գոնե ոչ շատ մեծ կորուստներով, ճիշտ է, վատ օրեր բոլորիս կյանքում է լինում, դժվարություններ լինում է, տխուր պահեր, բայց կարևորը, որ հաղթահարել ենք ամեն ինչ, չունենք շատ մեծ անելանելի խնդիրներ, ծանր հիվանդություններ, չգիտեմ ինչեր, ու էլ ինչ ա պետք մարդուն ուրախ չլինելու համար, ուրախ հա, տխրելու համար, ինչի պետք է տխրի մարդը։ Փառք տանք Տիրոջը ու ամեն օր, ամեն Աստծո օր, որ մենք բացում ենք մեր աչքերը, որ կանք, որ ապրում ենք, մնացածը մեր ձեռքերում է։ Աստծո գործն է միայն մեզ առավոտյան արթնացնելը, մնացածը մեր ձեռքերում է, ասել եմ, եթե դժբախտ ես, դու ես մեղավոր, հարուստ ես, քո շնորհքն է, իհարկե բացառությունների կարգով։ Կողքդ լիքը մարդիկ կան լավ, քո շնորհքն է, վատ մարդկանցով ես շրջապատված, քո մեղավորությունն է, քեզ հարգում են, քո պատիվն է, քո շնորհիվ է, քեզ չեն հարգում, դու ես մեղավոր։ Մի խոսքով, շատ խիստ չդատեք։ Էս էլ էսպիսի սիրուն ամաններ ա, իհարկե էս մի քիչ շատ դեղին ա, ոչ այնքան սիրուն, բայց պլաստիկ ամաններ ա, այսպես պատվիրել եմ, հենց գիտեի, որ ինքը այսպես ա գալու, դե երեխեքը սիրում են, երբ որ նստում են, ասենք, Եվրատեսիլների նայելու ժամանակ կամ միշտ կամ ֆիլմ նայելու ժամանակ, ասենք, եթե չիպս ա կամ ասենց ինչ-որ համեղ բաներ ա, դնում են ու սովորական ափսենք վերցնում, էս հարմար ա, որ ինքը մի քիչ խորն ա, տեսեք, դեսերտի համար ինչ-որ մի բան վերցնեն, դնեն, սիրուն նստեն, սենց հարմար տեղավորեն ու ֆիլմ դիտեն, այսենց։ Վերջ։ Պրծավ։ Շատ երկար տևեց, բայց հուսով եմ կնայեք, հաճույքով կդիտեք ու չեք քնա, շատ ուշադրություն չեք դարձնի շատ խոսելուս։ Լավ մնացեք, լավ եղեք, ես ամեն պտտեմ էս քաոսն էլ նայեք, կարծում եմ էս վիդեոն արդեն իսկ երկար ա լինելու, էսի մի հատ էսպես unboxing վիդեո որպես կտեղադրեմ, որ վլոգ չլինի, ուղղակի unboxing, որտեվ էս զուտ unboxing ա ու ես եմ մենակ մեջը, ոչ մի հետաքրքիր կադր չկա, եթե ես այդքան, եթե ես անհետաքրքիր եմ, ու հետո արդեն սպասում եմ երբ ենք տունը մնալու, որ սիրուն ամեն ինչ դասավորենք, ամեն բան դասավորենք ու սկսենք արդեն ամանորյա գնումներ կատարել, ամանորին պատրաստվել, նվերներ գնել։ Մի խոսքով, լավ մնացեք, լավ եղեք, այսքանը։ Հիմա մի հատ ստեղ նայեք, էլի էս քաոսը նայեք։ Հեսա որ էս պահին, ասենք, այն կողմից որ Վիտոն ներս մտնի, ինֆարկտը խփելու է իրան, որ ինքը այստեղ սենց ա տեսնում, որովհետև ինքը մի քիչ շատ պերֆեկցիոնիստ ա, պետք է ամեն բան իդեալական հավաքած լինի։ Հիմա հավաքում ենք, սենց մի հատ նկարեմ, որ հետո մենք սենց անենք, չի աշխատում։ Լավ, ելնեմ հավաքեմ։ Հույսս չդնեմ ճտիկի վրա, չի աշխատում, գնացի ես հավաքելու։ Հելե եկեք տեսեք ձեզ ինչ եմ տալիս։ Իսկ Էս։ Սիրուն ա։ Հա, մերսի։ Կհագնես դենանք։ Գնա հագի որ տեսնեմ, գնա ոչ, գիտեմ որ դաս ես անում։ Այս զայկային, հելե բացի։ Հելե բացի, բացի, բացի։ Արի մոտիկ դիր, ստե բացի։ Nein, oder? Դե բացի։ Nein, oder? Oh my God! Գիտես ինչի եմ առել, որ վաղը հագնես քո բանի։ Գիտեմ։ Դե կողմից բռնի։ Ոնց։ Սենց սիրուն երկար։ Կրեմ այդ վերևը հագնել։ Հələ սրանք մի հատ նայի։ Ինչու՞։ Նայ, դիրա պայուսակն է, այսինքն ես իս գլխարկն է սիրուն։ Հələ մոտ։ Էս գլխակը սենց ա ոնց որ նկարեմ։ Բայց գնամ վերև փորձեմ հագել։ Ստե, թե մնա վաղը փոր հագնես միանգամից որ գնաս, որ տեսնեմ։ Փորձեմ։ Գնա փորձի, գնա։ Շնորհավոր։ Մերսի։ Գնա կողմից մի մոտիկ արի, մի ամաչի, այ տղա, պտտվիլը տեսնեմ։ Լավ ա։ Հա։ Հարմար ա, բարձրացրա տնանք վերևը։ Կարաս մի քիչ հասնես ներքև։ Լավն ա։ Տենց ես ուզում ռեզինով, չէ՞։ Շնորհավոր։ Մերսի։ Դե գնա հանի, գնա դասերը տարա։ Կոնո բոյո։ Տենց մնաս, գիտեի, որ ասելու էր։ Կարամ սենց մնամ։ Շալվարով ես ուզում մնաս, բայց վերևի մասը հանի, որ հարթուկեմ, որ վաղը հագնես դասի գնաս։ Հենց մի նոր բան ես հագնում, կարամ սենց մնամ։ Որտեղ դնեմ։ Այդտեղ դիր սենյակումդ կգամ կվերցնեմ կյանքս։ Սեղանի վրա։ Աթոռին կարաս։ Արի, Զոյ։ Մեծ ա Զոյկայի շորը, բայց ոչինչ։ Գոտի կկապենք սիրուն, հա։ Էլի պոչիկդ բեր առաջ։ Պոչիկդ, պոչիկդ։ Մազդ։ Սենց կողքից բեր հələ։ Քեզ դուր ա գալիս։ Այնքան էլ չէ։ Մեծ ա դրա համար։ Թե լավ ա։ Լավ ա շատ։ Շնորհավոր եմ։ Վերջ, պրծանք, հավաքեցինք։ Այսքանը, էս շատ նրբիկ ա, էս շատ լավն ա, էս շատ եմ հավանել, էս շատ կօգտագործեմ։ Էս էլ ա շատ լավը թխվածքի համար, սեղանին կարծում եմ շատ սիրուն կլինի, եթե դեսերտ դնելու լինենք։ Էս սրանք, ասենք էս, որպես ափսեներ էլ սրանք, բայց հիմա մի հատ բան եմ ցույց տալիս ու նախօրոք ասեմ, որ չեմ հավանել, անկեղծ կարծիքներից չեմ նեղվի իհարկե, այսենց։ Իրականում ինքը շատ ուղղակի ոսկեգույն ա, շատ ճչացող ա, բայց այսպես սպասքի հետ սազում ա։ Ես մտածում էի, որ ինքը նրբիկ ա լինելու ու այս մեր սեղանը, քանի որ փոքր ա, մտածում էի կդնեմ այստեղ ու ասենք չարազ լցնենք այս կողքերը, այստեղ էլ կոնֆետ կլցնեմ կամ չրեր ու ինքը միանգամից ոնց որ տեղ չի զբաղացնի, հարմար կլինի, այս սրանով տորթ, ասենք, էս էլ ուղղակի դեսերտի ափսեներ, ուղղակի, բայց չգիտեմ, մի քիչ այն որ սրտովս չի, լրիվ ջահ ա, լրիվ լյուստրե ա, բայց դե չգիտեմ, հիմա պատվիրել եմ, ես հետ տալ չեմ սիրում ապրանքները, այնպես որ տեսնենք ոնց կլինի, բայց անկեղծ կարծիքներ կուզենամ լսեմ։ Արդյոք այս մեծ սեղանին, որ ճոխ տոնական սեղանին, կարծում եմ, սիրուն կնայվի, բայց ամենօրյա, դե ամենօրյա էլ էս կօգտագործեմ, ոչինչ, դե էս էլ կպահեմ ճոխ սեղանների համար։ Սենց։